Նայեք, սա Բելլայի էջն է ու Բելլայի հոլովակն է, որտեղ ինքը դրել է այս եկա մարդու։ Օրինակ ես իհարկե կասեի եկա էշի, բայց Բելլան ավելի համեստ է խոսում, ասեք եկա մարդու նկարը ու ասում է, որ իրան պահում է ոնց որ մի 10-12 տարեկան երեխա շատ դիշովի ինչ որ բաներ ա գրում, էլի, այդ տարիքի երեխու պահվածք ա ցուցաբերում։ Ու դրա վրա եկել է քռի թույնավոր ջուրը խմած, մի շուռ տված։ Ու նայեք ինչ ա գրում։ Ընդ որում, գիտեք, Բելլան վրացիքին ընդհանրապես չի կպնում, իսկ ազերիներին էլ շատ համեստ ձև ա կպնում։ Իմ նման չէ։ Բայց վրացիքի հետ այս հոլովակը вообще կապ չունի, ընդհանրապես Բելլան вообще կապ չունի վրացիքի հետ, բայց նայեք շուռ տվածը ինչ ա իրան գրում։ Որովհետև այս շուռ տվածներին մենք խանգարում ենք իրանց Բաթումում, իրանց սիրեկան թուրքերի հետ սիլիբիլի անեն, սովոր են Հայաստանի հաշվին ամեն ինչ անեն, հիմա էլ եկել է կպել ա Բելլային, թե թուրքերին բան մի ասա։ Իրան Բաթումում դա խանգարում ա։ Ստեղ Բելլան իրան պատասխանում ա։ Ու մի բան էլ, դուք նկատել եք, որ վրացիք ու ադրբեջանցիք ու իմինը շուռ տվածները, ոչ թե հայերը, Վրաստանի հայամետ կարգին ադեկվատ հայասեր հայերը, այլ իմինը շուռ տվածները վրացիքի ու թուրքերի, ազերիների մտածելակերպը ունեն շատ ուժեղ ազիատսկի, որ ինչ լինում ա, քեզ ուղարկում են տղամարդու մոտ։ Ինչ խոսում ես, հոլովակ ես անում, ասում են գնա ամուսնացի, երեխա ունեցի։ Тем более, որ ես էլ, Բելլան էլ ամուսնացած ենք, երեխեք ունենք, բայց պաստայանը դա ասում են հենց իրանք, որտեւ իրանք շատ ազիատշինա են, իրանք չեն պատկերացնում, որ կինը ինքը իրանով կարա լինի, կամ ամուսնացած կինը, երեխեք ունեցող կինը կարա սենց գործերով զբաղվի։ Իրանց համար մենակ իրանց նման բիզդելնիկները կարան ինչ որ հայամետ գործ անեն։ Ու ինչ լինում է, ասում են գնա տղամ, որտեւ իրանք տղամարդկով, տղամարդկանցով են կայանում։ Իրանք առանց տղամարդ գոյություն չունեն։ Իրանք տրապկա են, դրա համար իրանց պետքա կողքին մի հատ տղամարդ լինի, դաժե իրանց նման խլուպիկ են ապուչն է լինում։ Բա հո կարգին տղամարդը սենցներին չի ուզի։ Կարգին տղամարդը կարգին կնոջ է ուզում, իրա նման самодостаточный։ Իսկ սրանց ուզում են իրանց նման տրապկեք, փալասներ։ Ու իրանք այդ փալասի կողքը ինչա որ պրոստը տղամարդ է։ Ну, в кавычках, էլի։ Պրոստը բիոլոգիչեսկի տղամարդ է, իրանց արդեն կին են զգում, արդեն ուժեղ են զգում, ու եթե մի ուրիշ կինը самодостаточный է ու իրա ձայնը ունի ու կարողանում է խոսա, իրան ասում են գնա ամուսնացի, երեխեք ունեցի, տղամարդուդ ամուսնուց սիրի, որտեղ իրանց գործը մենակ էդ ա, բորշ սարքելը ու սպալնայում տղամարդու համար ապրանք լինելը։ Դրա համար բոլորին տենց են մտածում։ Մի հատ ուշադրություն դարձրեք, ազերիները ու այդ Վրաստանի ու այդ են շուռ տվածները ինչքան են գրում։ Ուրիշ դուք նկատել եք մի անգամ գոնե եվրոպացին մյուսին տենց գրի, ինչ որ եվրոպացի կին մի հատ միտք արտահայտի կամ հոլովակ անի, ասեն գնա ամուսնացի, երեխա ունեցի։ Աբսոլյուտնը ուրիշ իդեոլոգիա է, աբսոլյուտնը ուրիշ մտածելակերպ է։ Այս վրացիք աբսոլյուտնը ուժեղ, ուժեղ, ուժեղ աուլ են, ազիատսկի աուլ են սրանք իրանց մտածելակերպով։ Ու ոնց են կարողանում, լինելով ուժեղ ազիատշինա, բռի ազիատշինա, դիկի ազիատշինա, պիշերնի ազիատշինա, աշխարհին ցույց տան, որ իրանք եվրոպացի են, աշխարհին սուտ ցույց տան, որ իրանք եվրոպացի են։ Գժվելու բան ա։ Բայց այսա ձեր ականջներին օղ արեք ու մյուս անգամ չհամարձակվեք ինձ ասեք, որ ես վրացիքին կպնում եմ, դրա համար են իրանք տենց վատ բաներ ինձ գրում։ Ոչ, տեսնում եք, որ իրանք գնում են, բոլորին են կպնում։ Ու մի հատ գնացեք իմ հոլովակները նայեք, որտեղ ես անգամ հոլովակ չեմ արել, ուղղակի նկարն եմ դրել ինդոեվրոպեյսկի ռոդինայի, բնորանի, հնդեվրոպացիների և լեզվաբանության նկարն եմ դրել, որտեղ ես գիտականորեն ապացուցում եմ, մանավանդ Գամգրելիձեի թեորիան եմ ասում Իվանովի, որ հնդեվրոպացիները բոլորը առաջանում են Հայաստանից։ Ոչ խոսում եմ այդտեղ, ոչ հոլովակ եմ արել, որ ասեք, օ, միմիկատ իրանց գրգռում ա։ Պրոստը նկարա ու գիտական գրած է։ Այդ հոլովակներս գրացեք, բացարեք ու տակը այդ թեմաներս, պոստերս, ստատուսներս բացարեք ու նայեք տակը ինչեր են գրում վրացիք։ Վրացիք էլ ու դաժե շուրտված հայերն էլ։ Դուք տեսնեք ինչեր են իրանք այնտեղ գրում, որտեվ տրաքում են նրանից, որ Հայաստանից է սկսել ցիվիլիզացիան էլ, հնդեվրոպացիներն էլ։ Գնացեք այ դա նայեք ու մյուս անգամ չհամարձակվեք ասեք, թե ես իրանց կպնում եմ, դրանից է։ Հակառակն է, իրանք գալիս են իմ գիտական հոլովակներին են վատ բաներ գրում հայ ազգի մասին, հայության մասին, մեր պատմության մասին, իմ մասին։ Այ դրանց եմ ես պատասխանում ու իրանց կպնում։ Ու այս սենսներին եմ կպնում Բելլայի էջում։ Տեսնում եք, որ լրիվ, որ չմտածեք։ Ահա, հեսա։ Թիֆլիզեցիա, Կրասնադարի։ Դե տենց է էլ, ու էլ որտեղ պիտի ապրես։ Կարգին երկիր չէր ապրելու, սենց ազիատսկի մտածելակերպով։